Բարի երեկո հարգելի ռուստադիտող, եթերում պրեսինգ հաղորդաշարն է։ Իմ հյուրը agrarագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանն է։ Բարի ձեզ, պարոն Բերբերյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Թողադարձ։ Պարոն Բերբերյան, տարին կարելի ասել արդեն կիսվել է։ Ինչ սպասելիքներ կան աշնանը այդ կապված գյուղատնտեսության ոլորտում։ Երևի թե հիմնական ցուցանիշները կլինեն աշնանը, քանի որ պետք է հարցում հատկապես Իրանի հարցում անհաջողություններ եղավ, ինչպես ուրեմն ես դերդգարնան հայտարարեցի, որ փոշոտումը վատ է կատարում, մեղուն վատ էր աշխատում ագիներում, երկու առիթ կար դրա համար, երկու պատճառ ավելի շուտ, որ մեղվի քանակը հանրապետությունում պակասել է։ Փոշոտում չէր լինում, այո։ Հա, եւ անձրևները թույլ չտվեցին փոշոտում լինի։ Բնականաբար ունեցանք վերքի կորուստ հիվանդություններ, այսինքն ապրանքային սնկային հիվանդություններ հիմնականում, որը գցեց ապրանքային տեսքը, հատկապես Ծիրանի։ Հիմա էլ ենք այդ հիվանդությունները նկատում եւ դերձենի վրա եւ խնձորենի վրա ճիշտ է խորհրդատվությունը ամեն կերպ հասցնում ենք գյուղացուն, մեր կազմակերպությունը փորձում ենք օգնել, բայց ուրեմն թունանյութերը հաճախ մատչելի չեն միջակ եւ փոքր ֆերմերներին եւ բնականաբար այդ սրսկունները կամ թերի են կատարվում, կամ մեկ անգամ են կատարվում, որտեղ ամեն անձրևից հետո պետք է թունաքիմիկատները օգտագործեն, չեն անում խորհրդատվությունը, պետական խորհրդատվությունը, որը որ հսկայական բյուջեից գումարներ է խլում, ուղղակի պարալիզված է։ Ես ասել եմ, կասեմ, մարզպետ ինչպես մարզպետարանները 30 աշխատողներ, հա, գյուղվարչության, այնպես էլ այդ խորհրդատվական կենտրոնները, գյուղնախարարության, ավելի շուտ էկոնոմիկայի նախարարության, դրանք ձրիակերների հիմնարկ են։ Եվ ես զարմացա, ուրեմն պարոն Փաշինյանի վրա, որ ասես գյուղացին ուրեմն չի հասկանում Արարատում երբ որ շրջում էր այդ խեղճուկ վիճակը տեսավ Իրանի վերքի, փոխանակ մեղադրի կողքի չինովնիկներին, թե ինչի ժամանակի խորհրդատվություն չեն տվել։ Ասես գյուղացին ա եղավ, որ գիտելիքներ չունի։ Սխալ է, էլի դա այդպես չի կարելի, բայց ձրիակերների բանակին չի սպահում։ Այսինքն իշխանությունը, համապատասխան գերատեսչությունը, ոլորտի պատասխանատուները որևէ քայլ չձեռնարկեցին, բացի խորհրդատվությունը այլ բան չպետք է անեին։ Գիտեք ինչ, ընդհանրապես այս տարի այդ ամբագորգոր հա բարերից հետո տեսեք, սկսենք ասենք թե վարկային հա կոմպոնենտներից, հա որ կառավարությունը զեղչ վարկեր էր հատկացնում, անտոկոս վարկեր է նկատում, սուբսիդավորված վարկեր էր հատկացնում, այսինքն սուբսիդավորումը դա բյուջեի գումարներն է, մեր աշխատած գումարներն է, որ մենք տալիս ենք հարկերի ձևով կառավարությանը, հա, փաստորեն ժողովրդի գումարները ֆինանսավորեցին բանկերը։ Կառավարությունը գնաց իր տգիտ ճանապարհը, ասեմ, գյուղացու ավանդակ հարստացրեց բանկերին, որը որ ես վերջի տարիներս այդ առատավոր անընդհատ անում են, եւ արդյունքում գյուղացիների 10-20% ասենք թե վարկ ստացավ, տարապելով ամիսներով այդ բանկերի դռները քաշկալով, հա, արդյունքում հարստացան էլի բանկերը։ Լավ, պատճառն է։ Բյուջեի գումարներով մենք ֆինանսավորում ենք բանկերին։ Սենց абսուրդ դեռ գիտեք ինչ կարողակի քրեական հանցագործություն է։ Փոխանակ այդ գումարը գյուղացի ստանա սուբսիդավորի ստանում են բանկերը։ Խնդիրը նրանում է, որ այդ ծրագրի մեկնարկից առաջ համապատասխան ղեկավարները, գերատեսչությունների աշխատակազմերը հաշվարկներ չեն կատարել, թե որքան գյուղացիական տնտեսություններ կան եւ որքան կարող է լինել հոսքը, պահանջարկը, հա, անտոկոս վարկերի։ Եվ բանկերն էլ են կանգնել փաստի առաջ, որովհետև 30%-ից ավելին չեն կարողացել սպասարկել։ Բանկերն էլ ի վերջո ունեն իրենց պարտավորությունները եւ ավանդատուների առաջ եւ վարկային ծրագրերը իրենց, հա, նրանք էլ իրենց ծրագրեր ունեն։ Հիմա այստեղ որտեղ է սխալը։ Ձեզ հայտնի է որքան գյուղացի անհատ կամ ֆերմերներ, գյուղացիական տնտեսություններ են օգտվել այդ անտոկոս վարկերից, ինչպես է տրվել։ Անտոկոս վարկ չի եղել առաջին, հա։ Եղել են ցածր տոկոսով վարկեր, 0% չի։ 0% վարկեր ոչ մի գյուղացի չի ստացել։ Եղել են ցածր տոկոսով վարկեր, 2%, 3% տարբեր բանկեր տարբեր։
Այնտեղս իմ հարցումները, մեր հարցումները ոչ մի գյուղացի անտոկոս վար չի ստացել։ Կարող է իրենց ազգական բարեկամները միգուցե ստացել են։ Դա կարելի է ստուգել։ Բայց այն մենք որ հարցումներ անում ենք, ցածր տոկոսով եղել է իհարկե։ Սուբսիդավորված վարկերն են դրանք։ Բայց այստեղ սխալը տեսեք որտեղից է գալի։ Եթե չեմ սխալվում, ապրիլի 20-ի կողմերը կառավարությունը նոր հաստատեց այդ վարկերի բաշխման, այսինքն քննարկեց հաստատեց գյուղացիների վարկեր հատկացնելու այդ ծրագիրը։ Այդ դեպքում որ մարտի սկզբից Արարատյան հարթավայրի վարուցանքը գնում էր։ Այսինքն Արարատյան հարթավայրը խաղից դուրս մնաց մի նրան հիմնական գյուղացու գումարը գարդանային աշխատանքների համար են պետք։ Այստեղ Արարատյան հարթավայրը դուրս մնաց։ Շիրակի գոտում ֆերմերների հիմնականում մայիս ամսին էին ստանում այդ վարկերը, որտեղ ապրիլի կեսերին էր հաստատվել։ Այնտեղ էլ վարուցանքա մայիսի վերջին վերջանում է։ Այսինքն այս абսուրդ է, այս որ ասում եմ տնկետների հավաքածուին, պատահական չեմ ասում։ Սես այդ վարկերը պետք է քննարկվել հունվարին։ Վերեցին ապրել։ Եվ ամենակարևորը այդ ծրագիրը մեկնարկեց, պարոն Բերբերյան, կորոնավիրուսի վնասները կանխարգելելու, մարդկանց աջակցելու համար գյուղացիական տնտեսություններին։ Հունվարին դեռ իրենք ընդհանրապես չէին մտածում, որ իշխանությունները չէին մտածում, որ կորոնավիրուս կարող է լինել։ Մարտին քարոզարշավ էին անում, ոչ այոյի քարոզարշավ էին անում, փետրվար մարտին, նոր մարտի սկզբից այդ քարոզարշավի գովարները լավ չէր գյուղացուն սուբսիդավորեինք, որ փոշիացրին գնաց։ Կամ այդ պարգևավճարները, որտեղ ճոխ-ճոխ բաժանում են։ Ես մի զարմանում եմ, գիտեք, իմ ամբողջ աշխատանքային կեսագրության մեջ ես շատ պարգևավճարներ եմ ստացել գյուղատնտեսությունն, գիտեք, մինչև 6 ամիս պարգևատրվում էինք, հա։ Եթե հաղթում էինք, եթե ուրեմն մեր աշխատանքը բարեխիղճ կատարի, դե ցուցանիշ կար։ Բարեխիղճ աշխատողներ ստանում այդ պարգևը։ Այսինքն ինքը գիտեր ինչի համար է ստանում։ Հիմա այդ մարդիկ որ ստանում են չեն մտածում ինչի համար է ստանում։ Բայց վաղը մեկ եկավ երկրորդ Նիկոլ Փաշինյանը ասեց այդ վարկերը հետ դիտակ, որտեղ դա գողացած փող է բյուջեից։ Անօրինական ուրեմն բան է ստացել։ Չեն մտածել դրա մասին։ Պարգևավճարները նկատի ունեք։ Այո, վաղը ասեց մեկն էլ եկավ երկրորդ Նիկոլ Փաշինյանը ասեց իվեր հետ պետք է տակ։ Ինչ են անելու։ Ես զարմանում եմ էլի մարդկանց գիտակցության վրա։ Հիմա նկատի ունեմ, որ ծրագիրը չէր կարող մեկնարկել հունվարին, որովհետև չէին սպասում, որ կորոնավիրուս կլինի, որ եթե դուք վարկ եք տալի գյուղացուն, պետք է հաշվի առնվել, որ մարտի 1-ից գյուղատնտեսական աշխատանքները Արարատյան հարթավայրում սկսում է։ Այսինքն մենք պետք է վարկերը սկսենք բաշխել փետրվարին։ Երկրորդը, այսօր եմ գտնում, որ բանկային համակարգը ֆինանսավորելը սխալ է։ Դա առիթը կոպիտ չասեմ, էլի, ուրեմն փողը լվանալու, առիթ է, ես չեմ ասում արելը։ Բայց շատ լավ հնարավորություն, որտեղ 20 բանկի շատ ավելի հեշտ աշխատել է, քան 100,000 գյուղացու հետ։ Պարզ ասեցի, էլի երևի։ Բայց երկրորդը, եթե դուք պետությունը գյուղացուն եք տալի, ինչի մենք հեկտարի հաշվարկով չենք տալիս գյուղացուն այդ գումարը։ Ինչի չենք հասկանում, որ մեր երկիրը դրսի շուկայում ինչ պահանջարկ ունի, դա արտադրենք։ Այսինքն գյուղացուն պլանավորենք։ Այս ոչ թե պլանավորենք, այլ խորհրդատվական, հա, այլ որ դու սա արտադրես, սրա շուկան կա։ Այդ նախարարությունը փակեցին, հիմա վարչություն են տեղը պահել, որը մեծ սխալ էր, ասել եմ, կասեմ, ուրեմն Թուրքը մի հատ հետախոս ուղարկեր Հայաստան, այդպես վնաս չէր տա, ոնց որ գյուղնախարարությունը փակել է։ Ինչևից է։ Գիտեմ, ով Ուկրաինայում նույն ոչներ փակեցին գյուղնախարարությունը, սորոսականներն են, էլի, գրանտակերներն են։ Են Վրաստանի տեսակ 2 օր առաջ ինչ եղավ, գլուխները կկոտրեն, ստեղ էլ կկոտրեն դրանց գլուխները։ Այդ սեկտաները բան կվերանան, որտեղ իրանք իրաց դիմակը ցույց տվին։ Այսինքն ձեր կարծիքով դա կոնկրետ քաղաքականություն է։ Իհարկե, նույն Ուկրաինայում արեցին եւ լուրջ չեմ այդ ընկերության, որտեղ համաշխարհային ընկերություն է, գենետիկ, ուրեմն սերմերի ընկերությունը, Ուկրաինայում ամենալավ բարեհողերը ձեռք է բերել։ Գյուղնախարարությունը դա խոչընդոտ է հողերի արկովաճառքի, այսպես թե այնպես գյուղացու շահերն էր պաշտպանում կառավարությունում։ Այսօր գյուղացի շահեր պաշտպանող չունի։
Նպատակը ո՞րն էր վերացնելու հետի նպատակը։ Եթե Ուկրաինայում նման Ասեք, քայլի գնացին, ուղիղ դա- ասեք։ Շատ գումարներ, որը կարելի է մղսել։ Ես ուրիշ բաներ եմ ասել։ Նախարարությունները փակեցին, որ նախորդների հետքերը վերացնեն։ Նախորդների հետքերը վերացնեն, նախորդների հետքերով մտնում են դատարաններ, ինչա պատահել։ Ո՞վ է դատվել։ Ինչի դատական գործեր են հարուցված նախկինների վրա։ Օդեսայում մի խումբ կար դերասանների կոչվում էր Մասկի շոու։ Չեք հավատում։ Լավ, գյուղնախարարությունը հիմա Ուկրաինայում արեցին, որպեսզի հեշտացնեն, ինչպես դուք եք նշում, ճանապարհը հողերի ձեռքբերման։ Հայաստանում Նույն սխեմանա, նույն ձևի, ուրեմն այդ գծագիրը մտել է Հայաստան։ իսկ դուք տեսնում եք դրսի կողմից հետաքրություն, այսպես ասած, հողերի նկատմամբ։ Դեռ ոչ, բայց շուտով դա եթե սեն շարունակվի, դա էլ կերևա շուտով։ Ուղղակի այստեղ մի բան է խանգարում, մեր դաշնակցի ազդեցությունը, որը որ դեռ կասկածի տակ է գտնվում, էլի։ Ռուսաստանի նկատմամբ եք։ Իհարկե։ Պարոն Բերբերյան, Դեռ խոսեցինք վախ կա մեջ ներսներով, էլի։ Խոսեցինք այդ Մի վարկերի զարմացեք, Սորոսին Հունգարիայից քշեցին։ Այո, իր երկրից, իր Հարազատ հայրենիքից։ երկրից։ Ռուսաստանը չկա, ասում են Միացյալ Նահանգներում էլ արդեն չկա։ Հոգտեցրել է։ Բան ամեն մի հետախույս վաղ թե ուշ բացահայտվում է, չէ՞։ Հենց բացահայտումը դուս է շփրտում։ Այդ օրենքը, այդ համակարգի օրենքը դա է։ Տեսեք ծորենի ծրագիրը ասենք։ Մինչև այդ խոսենք վարկերից, հա, ձեր կարծիքով ամեն դեպքում ինչքան քանի տոկոսն է օգտվել մարդկանց եւ նաեւ գույքի գրավադրում էին, չէ, բնականաբար պահանջում։ Իհարկե։ Ստացվում է, որ մարդիկ, փաստորեն շատերը, որ չեն կարողանում մարել նախորդ վարկերը, հա, վերցնում են նոր վարկեր, դրանք մարում են, հա, հետո հայտնվում են այսպես կոչված փակ շղթայի մեջ։ Հիմա ինչպես լուծել։ Թիվ 1 խնդիրը սա էր։ Նիկոլ Փաշինյանը ժամանակին, երբ դեռ ընդդիմություն էր ու այդ հեղափոխության օրերին, ասում էր, որ դա չարիք է, բանկերը չարիք են, վարկերը, տոկոսադրույքները շատ բարձր են, պետք է իջեցնել։ Հետո սակայն նա ասեց, որ երբ որ մարդիկ սկսեցին պահանջել, նա ասեց, որ դա սխալ մոտեցում է, ասեց այ քեզ բան, մեկը վերակենում ասում է տոկոսը իջացրա վարկերը, չգիտեմ, մի խոսքով անտոկոս վարկեր, վարկեր դժգոհում էր եւ մուննաթ էր գալիս ժողովրդի վրա, որ պահանջ են ներկայացնում։ Հիմա ինչպես պետք է լուծել այս խնդիրը։ Ուրեմն հայկական ժամանակ թերթին ես բազմիցս ուրեմն հարցազրույցներ եմ տվել, հա, հենց Նիկոլ Փաշինյանն էլ, եւ այդ վաղ մենք գաղափարական ուրեմն համախոհներ էինք, որ գումարը պետք է ստանա գյուղացին, նպատակաբաղված գումար պետք է լինի սուբսիդավորված, որ Եվրոհամայքում կա։ Բայց գնաց կառավարությունը սկսեց բանկերի տնկերություն անել, գյուղացուն մոռացավ։ Գյուղնախարարությունն էլ փակեց։ Իր գործն է, եթե ձևի է մտածում, մենք համախոհներ իհարկե չենք։ Դեմքով շուր կգա գյուղացուն, ուրեմն գյուղացիները իրեն նեցուկ կլներ։ Այսօրվա գյուղացին Նիկոլ Փաշինյանի նեցուկ չի։ Որովհետև այն ծրագրերը, որը կարծեք ծորենի ծրագիրը, որ մենք ենք ներկայացրել։ Ում եք ներկայացրել։ Էկոնոմիկայի նախարարությունը 2-0 ընդունեցին։ Տիգրան Խաչատրյանին անձամբ եք ներկայացրել։ Այո, բանակցել են, քննարկել են, կետարկել, փաստաթղթերի ինձ մոտ են, չէ, հիմքերը։ Ուրեմն շատ լավ ընդունվեց, հետո գնաց կառավարություն, երկու փոխվարչապետը թե ինչ խոսեցին, ուրեմն ծրագիրը փոխվեց։ Մենք խոսում ենք անտոկոս վարկի մասին, որ այսօրվա 50,000 հեկտարը վերադարձնենք, դարձնենք 120,000 հեկտար, այսինքն հողերը, որ չէին օգտագործում, հիմնականում դրանք ուրեմն սերնաբուծության խնդիրեր, լավ սեր չուներ գյուղացին, ուրեմն գյուղացու համար ապահովել ցանքատարածությունների ավելացումը բնականաբար եւ բերքատվությունը։ Կառավարությունը գնաց ուրիշ ճանապարհով, ուրեմն այդ մեր գրածի կեսը լավ ընդունվեց, կեսը վատ։ Գնաց ասես ով որ կներկրի սեր, նրան 70 դրամ կսուբսիդավորեմ։ Այսինքն երի խթանեցին նույն ոչխարաբուծությունը, նույն ոչնա։ Երի ոչխարաբուծությունը գրեցինք,
Գնաց կառավարություն, ասի չէ, ով որ 300 գլուխ ոչխար կբերի, ուրեմն կառավարությունը ցածր տոկոսով վար կտա։ Մենք հակառակն ենք գրել, մենք գյուղացուն ենք խթանում, նրանք առևտրային կազմակերպություններ են։ Ես ստեղից է դժգոհությունները գնաց, որ մի խեղկատակ կարա գնա Ռուսաստան, երկու շիշեր կոնյակ տանի հետը, ես մի 100 ռուբլի փող դանի մեկի գրպարը, կեղծ փաստաթղթերով ներկրի Հայաստան ավորակսել։ Հետո վաճառի ու փախնի։ Հիմա տեսեք, պարոն Բերբերյան, հայտնի է, որ այդ էլիտար ցորենի գինը, որը կառավարությունը նախատեսում է սուբսիդավորել, անհամեմատ ավելի բարձր է, քան տեղականը։ Եթե տեղականի 1 կիլոգրամի արժեքը կազմում է շուրջ 100 դրամ, ապա էլիտարի գինը 220 դրամի է հասնում։ Կառավարությունը փաստորեն ըստ այդ ծրագրի պատրաստվում է սուբսիդավորել ցորենի սերմնացուի 70 դրամը։ Լավ, պատրաստ է արդյոք գյուղացին վճարել մյուս մասը։ Ունի այդ հնարավորությունը, ինչպես է լինելու։ Նկատի ունեմ, հիմա տեսեք, մի քանի օր հետո արդեն պետք է հայտնի դառնա, չէ՞, ի վերջո ովքեր են, այսպես ասած, ծրագիրը ձախողվելու է, ասում։ Երկու դե որովհետև առևտրայի նույնը ոչխարաբուծությունն արեցին, ասացին բերեք մենք ցածր տոկոս, թե անտոկոս չեմ հիշում, վար կտանք, ով բերեց Հայաստան ոչխար։ Ոչ մեկը։ Որ բերեին վաճառեին։ Այսինքն գյուղացուն ստացվում է ձեռ չի տալիս, գյուղացին այդ հնարավորությունը չունի։ Խոշոր ընկերությունները կարող են անել, խոշոր ներկրողները։ Ուրեմն գյուղացին ունի պահանջարկ։ Այսօր Շիրակի գոտու ֆերմերները մեզ մոտային առավոտյան մի սորտի անուն տվեցին, որ ես այսքան տարի գյուղատնտեսելու չեմ լսել։ Վասա սորտը ծորենի։ Վասա։ Այո։ Դա են ուզում, արդեն 20 տոննայի հայտ տվեցին, հիմա մենք կդիմենք էկոնոմիկայի նախարարություն, որպես ներկրող այդ 20 տոննա կբերենք։ Բայց մենք բերում ենք մեր միավորման անդամներ, մենք վերավաճառող չենք։ Կառավարությունը տվել է վերավաճառողներին է դա, որը այստեղ է սխալը։ Մեր ծրագրում մենք առաջարկել ենք, որ անտոկոս վարկ տան 5 տարով գյուղացուն, որ այդ գումարը մենք կվերադարձնենք։ Եվ գյուղացին ինքը պիտի ընտրեր ինչ տեսակի ցորենա ուզում, խմբերով հավաքվեին, գնային բերեին։ Ամեն գյուղ իր ընտրանին։ Մենք ուղղակի տեղերը ցույց կտայինք։ Փչացրեցին գործը։ Ամեն մի ծրագիր մտում է կառավարություն փչանում է։ Որտեղ այնտեղ կա Ավիյան, որը շատ հետաքրքիր կրթություն ունի, տեղը չեմ ասի, որ մյուս փող վարչապետներ ինչ չեք ասի։ Հետաքրքիր կրթություն։ Դա ո՞րն է։ Կարևոր կրթություն, Լոնդոնում ասողորեն։ Եվ Աստված իր հետ։ Դա այնտեղ չի սովորել։ Չեմ բանում, չգիտեմ, հարկավոր է բան անել։ Ազգային անվտանգությունից հարցնել։ Ահա։ Այնտեղ կա մի փող վարչապետ, որը որ բանկերի հետ է շատ լավ համագործակցում։ Բանկերը։ Մհեր Գրիգորյանին բանկերը։ Ինքը բանկեր է։ Նա գյուղացի չի հասկանում, հոգեբանություն չի հասկանում։ Շատ եմ հարգում էկոնոմիկայի նախարարի բանիմաց տնտեսագետը, բայց գյուղատնտեսությունը շատ կներեք տնտեսագիտություն չի սիրում։ Գյուղացիները պրակտիկ մարդիկ են, հարուցանքի մարդ են։ Եվ թողեք գյուղացին հանգիստ աշխատի։ Ավելի լավ է չօգնեն, քան թե օգնում են։ Եվ այդպես էլ նույնը չեն էլ օգնում։ Այսօր մի հաղորդում էի, նա առավոտ վաղ հեռուստատեսով գյուղացիներն ասում են, ինչ անում եք մենք ենք անում, ոչ մի բան չենք տեսել։ Իրոք է տենց է։ Մարտելիսի տարածաշրջանի գյուղացիներն են։ Բայց աշխատող մարդն աշխատում է։ Այսօր մենք Փետր այս ամսի սեմինար կկազմակերպենք, 12 նոր սորտ ենք մեր ֆերմերներից սորտափորձարկում։ Այ աշնան ասում եմ, կայուն ուղղություններով վեր կունենանք, մեկը կարտոֆիլն է, որը կառավարությունը ոչ մի կապ չունի ծրագրերի հետ։ Հանկարծ մի չինովնիկ չասի մենք ենք մասնակցել, բայց սեմինարին կհրավիրենք երկու նախարարին, որ գան տեսնենք գյուղացին լուրջ ֆերմերները ոնց են աշխատում։ Այսինքն եթե չեն էլ օգնում, նույնիսկ կառավարությունը չգիտի, թե որ ուղղություններն է Հայաստանում հարկավոր զարգացնել։ Տեսեք, սուբսիդիան պետք է ստանա այն ֆերմերը, որը որ ուրեմն ստրատեգիական ուրեմն կուլտուրա է մշակում։ Ցանքաշրջանառությունը պահպանվում, դա մեր հացն է։ Հավատացեք, ցանքաշրջանառությունը
մենք ավելի շատ ծորեն կարտադրենք, քան թե որևէ ծրագրի ուրեմն ինչ որ ֆինանսավորում ներդնելով, գումարներ ներդնելով։ Այս ագրոտեխնիկական կանոնները պահպանելու ավելի շատ ծորեն կարտադրենք։ Կարտոֆիլի մասին խոսեցիք։ Դուք մի առիթով ասել եք, որ Բելարուսիայից կարտոֆիլի սերմացու են բերել, որը վարակված էր։ Ոչ թե բարակված էր, այսօր էլ Աբարանի տարածաշրջանում, պետք չի գյուղասեմ, ունեն քաղցկեղ կարտոֆիլի, որը 7-8 տարի նոր հողից մաքրվում է։ Ինչպես է դա առաջացել։ Բելարուսից անորակ կարտոֆիլը բերեն են բարենային։ Երբ է բերվել։ 2 տարի առաջ։ Բարենային կարտոֆիլը բերեն են ուրեմն սուպերմարկետները, մի հիմար էլ գնացել այդ խանութից առելը կամ շուկայից։ Բերի հողի մեջ ցաները չհասկանալը, որ դա մարդուն չի փոխանցվում իհարկե, չփոխանցվում է, այսինքն մարդիկ չպետք է վախենան դրանից, բայց նաև եթե եփում են ուտում են կեղևից նույնիսկ, եթե դեն են նետում, ուղղակի ապրանքային տեսք չունի։ Դա պետք է բայց կարանտինային ռեժիմ չէ։ Փակել են արդեն, ասեմ, սննդի անվտանգության հետ շատ ակտիվ աշխատում ենք, մեր միավորումը, այդտեղ փակեցինք, ուրեմն խորհուրդ տվեցինք մենակ անասնակեր մշակեն, քանի որ Աբարանի գոտինը անասնակերի պահանջարկն է կա, մինչև 7 տարի անցնի, որ այդ հողերը մաքրվեն։ Այդ կարանտին ծառայությունը Բայց դա ինչպես է մտել Հայաստան, չի ստուգվել, փորձաքննություն չի արվում։ Սահմանը ացել է բարենայինի տակ։ Իմիջիալս մի 10 տարի առաջ նույնն եղավ, Թուրքիայից բարենային բերեցին, զերմացուի տակ վաճառեցին։ Դրա համար բազմիցս ասել են գյուղացիներին, փաստաթղթեր պահանջեք այդ վաճառողներից։ Այստեղ պետությունը գործ չունի անելու։ Բայց դու որպես գնորդ, բայց չես տեսնում, որ սա պատահական մարդ է վաճառում։ Այդ փաստաթուղթ պահանջի, այդ տնկանյութը որտեղից է, ծագումաբանությունը, անցյալ տարվա թե այս տարվա, որ վերարտադրությունը, որ կլասը, էլիտայի, ադասը, բդասը, այսինքն պրիմիտիվ բաներ կան, ցավոք սրտի մեր գյուղացի գիտեք ինչ անում։ Գրեթե տեսնում եմ հարևանի բերքը լավ է այս տարի։ Ասում եմ քուսերտուր ես էլ ցանեմ։ Չհասկանալու որ այդ հողը վարակված է, իր հողն էլ է վարակում։ Այսինքն սա հենց այն կարանտին ծառայություններն են, որը որ պետք է նախարարություն անի ու չի անում։ Պարոն Բերբերյան, ժամանակին գոնե իր կառավարությունը նեցուկ էր կանգնում ինչ-որ հարցերում գյուղացուն, հա, պարարտանյութեր տրամադրում, վառելիքեր տրամադրում, հա, սերմացուեր տրամադրում, հիմա ինչ է անում։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Բացի այդ բանկերի այդ հաջողված աշխատանքը, մենակ այդ հաջողվել իրանց համար է, բանկերի համար։ Որևէ ծրագիր, այսինքն 30% կարացի ստացավ ցածր տոկոսով վարկ։ Բայց եթե գնում ենք եթե հետ ենք գնում, դե որ ցածրից ենք խոսում, ընկեր կառավարություն, դուք էլ հետ գնացեք եւ քննեք թե որտեղ է 0.5-0.75%-ով համաշխարհային բանկի 80 միլիոն դոլարը, որ բանկերում է։ Ինչի համար է եղել դրված այդ գումարը։ Տվել է գյուղատնտեսության զարգացման։ Երբ Առաջի տրանշը եկավ 1999 թվականին, մինչև 2010 թիվը 10 միլիոն, 20 միլիոն, 30 միլիոնով ներարկվել է գյուղատնտեսության ծիգը կար, այդ ծիգի ուրեմն միջոցով բաշխում էր բանկերին, այստեղ կառավարությունը թալանում էր 7% լիբոր էր վերցնում, ինչի համար ոչ մեկի չէր իմանում։ Հենց ֆինանսների նախարարությունը առաջի թալանչին է եղել գյուղացու։ 7% լիբոր է մտել։ Դրանից հետո բանկերին էին վաճառում 12-14%-ով, բանկերն էլ գյուղացուն էին տալի 24%-ով, բայց դա ծրագրով էր նախատեսված այդպես, համաշխարհային բանկը երբ որ ինչ-որ ծրագիր է տալիս, պարոն Բերբերյան, նշվում է, ինչպես է։ Թվում եմ եղել, հա, լավ էլի։ Դուք այդ թիմում եք, հա։ Այո, այդպես բան չկար։ Փաստորեն դուք էլ եք մասնակից։ Չէ, ես մասնակից չեմ, չկար այդպես բան, կառավարությունն էր ջեբգիրություն անում։ Գրեբանահատը առաջի կառավարությունն էր, ֆինանսների նախարարությունը։ Գիտեք ինչ էին մենք դա բանում։ Բան որ գյուղացի չփակի, մենք ռեզերվային գումար ենք ստեղծում, որ այդ վարկը փակենք։ Իմիջիալս տալիս են 35 տարով։ Եթե մենակ ուրեմն արժե զրկում, հա, դոլարի հաշվենք, 35 տարով այդ դոլարը դառնում էր 0։ Տարեկան 4% չի։ Դե հաշվեք էլի 35 տարի ինչ կանի։
Բայց դա էլ դրեցի, որտեղ գյուղացիները սկսին գումը։ Վարկերն իրենց հերթին։ Դրա համար գյուղացու սնակացրեցին։ Այդ վարկերը Լավ, բայց ամեն դեպքում այդ վարկերը 5%-ից ավել չտիլեին, այդ բանկային ծախսերը, հեքիաթները, որ ապահովագրում այդ ծրագրի 5%-ից ավել չտիլեր, 24% էին տանում գյուղացուց։ Հետո գյուղատնտեսություն են ուզում, որ թալանեցին գյուղացուն։ Քեզ մարդիկ էլ կնոջ ոսկեղեն, էլ հարևանի կնոջ ոսկեղեն, սա տարատվի բանկերին։ Պարոն Բերբերյան, ամեն դեպքում մինչև հեղափոխությունը փաստորեն տրվել է մարդկանց ինչ որ բյուջեից աջակցություն տրվել է։ Ասեմ, Դիզվառելիքի տեսքով, պարարտանյութի տեսքով, սերնացուի տեսքով եւ այլն։ Հիմա նույն բյուջեն է, հա, ինչ որ պլյուս մինուս եւ այլն։ Ինչու՞ չի արվում կար։ Այո։ Ամենահաջող ծրագիրը ես համարում եմ, ամենահաջող իմիջիալս մենք ներկայացրեցին Քոչարյանին, Հրավիրից Լոքյանը եւ որոշիկ ծորենի արտադրությունը, ուրեմն սուբսիդավորել։ Ամեն հեկտարի հաշվով, եթե չեմ սխալվում 40,000, 42,000 դրամ ենք տալի գյուղացուն, եւ ցանկատարությունները վերականգնել եւ ավելացան, եւ գյուղացուն սերբ ձեռք բերեց։ Իսկ նպատակողված այդ գումարները տրվեցին։ Ինչ վերաբերում է դիզվառելիքի պարարտանյութին, դա երկրորդ, երրորդ նախագահի ժամանակ կիրառվել, հա։ Առաջինի վաղտ այդ պրակտիկան չկար։ Կառավարությունը դեռ այդ ճանապարհով չէր գնում։ Դա սեփականաշնորհումն էր, հա, բայց երկրորդ, երրորդ նախագահները գնացել են դրա։ Ճիշտ է այնտեղ եւ Տիգրան Սարգսյանը գողություն հայտնաբերեց, որ դիզվառելիք են գողացած վաճառում եւ պարարտանյութի գողություն հայտնաբերեց։ Ներկայացի շատ երևույթներ կար, բայց արդյունքում գյուղացին զեղչով պարարտանյութ էր ստանում։ Արդյունքում գյուղացի զեղչով դիզվառելիք էր ստանում։ Այստեղ պետության թույլություններ, որը դիզվառելիքը որակով չէր, որ շատ չարժիշտներ դուրս էին գալի։ Բայց այս կառավարությունը չի մտածում, որ մեր կոմբայնները այսօր 30% ցորենը թափում են գետնին։ Փերքավակը գնում է, թողեթան նայեն։ Բոլորը հին են կոմբայները։ 20-30 միջին տարիքը 30 տարեկան է մեր կոմբայների։ Իմիջիալս մաշվածությունը 8 տարի հետո պիտի դուրս գրեն։ Թող գնա մտածեն, որ բերքի 30%-ը մենք շահ ենք տալի գետնին։ Այսինքն պիտի մասնագետելես ես հասկանաս ես երկիրը ուր է ստանում։ Դե որ մասնագետ չես, բարշուր է ստանելու։ Հուլիսի 1-ից Պանդանոցային մորթը պարտադիր դարձավ ամբողջ հանրապետությունում։ Դա հերթական agrագիտություն է։ Կառավարության որոշմամբ փաստորեն բակային մորթը պետք է արգելվեր հունվարի 15-ից դեռևս, սակայն հասարակական դժգոհությունը պատճառ դարձավ, որպեսզի որոշակիորեն հետաձգվի, երկարաձգվեն ժամկետները։ Կառավարության նիստերից մեկում Նիկոլ Փաշինյանն ասաց, որ սպանդանոցներին այլ ընտրանք ուղղակի չկա եւ չի կարող լինել, առավելևս այսօրվա համաճարակային վիճակի պայմաններում բոլոր կանխատեսումների համաձայն առաջիկայում համաճարակները լինելու են մարտահրավերներ եւ մենք ասֆալտերի վրա մորթվող, վաճառվող, գնվող մսի եւ առհասարակ սննդամթերքի պատմությանը պետք է վերջ դնենք օր առաջ։ Սա հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Ինչ վիճակում է այս ծրագիրը։ Հնարավոր է, հա, հիմա մեկնարկել է արդեն։ Համաճարակ ասելով, եթե այսօրվա երիտասարդ, հա, կադրերը, սենց ասեմ, բանի մաց, հա, չակերտավոր, նոր են տեսնում համաճարակ, մեկ բազմիցս համաճարակներ ենք տեսել, սկսած Սիբիրյան ժանտախտից, հա, Դաբաղից եւ այլն։ Ոնց որ համաճարակը միայն մարդկանց համար չի լինում անասնապահության մեջ եւ մարդկանց էլ վտանգ, հա։ Մենք վաղուց այդ պրակտիկան ունենք առանցին ծառայությունների, ուրեմն տեխնիկապես հագեցված, ամիջապես այդ գյուղը փակում ենք, շրջապատում ենք, ախտահանում ենք եւ այդ հիվանդությունը գյուղից տեղ չէր գնում։ Դա ինչևից է, համաճարակները նույնն են ամբողջ աշխարհում, դա կլինի թռչնագրիվ, դա կլինի թե կապ չունի, տեխնոլոգիան նույնն է։ Նկատի ունի կորոնավիրուսը։ Հա, տեխնոլոգիան նույնն է դրա դեմ առնելու։ Շատ օպերատիվ պետք է աշխատել։ Դա ցավոք սրտի տեսանք ոնց աշխատեցին։
Եվ 4 ամիս է այս վիճակն է, ժողովրդին բերանները փակած է պահում, չեք կարող այդ պահեն։ Ոնց են փակած պահում։ Դե հիմա փակել են, էլի։ Հա, դիմակները նկատի ունեք, հա։ Այսինքն Հիմա տեսեք, ես ասեք թե շնչառության խնդիր ունեմ, բայց ստիպված դրել եմ, որ ձեր հաղորդմանը հանգարց Դե ես էլ եմ ստիպված դնում, հեռավորություններ տեսնում եք, մենք սոցիալական բայց հավատացեք, միայն ձեզ մոտ եմ դնում, ուրիշ մեջտեղ չեմ դնում։ Ինչ ուզում են անեն։ Ես դնում եմ ուղղակի, որ հեռուստաընկերության հարված չգա քաղաքական նպատակներով։ Ինչևից է, համենայն դեպս Այսինքն դուք կարծում եք գյուղացին հիմա ուղղակի ժամանակավորապես լռում է, հա։ Այդ պատմությունը եկավ Տիգրան Կարեն Կարապետյանից, այդ քննարկմանը ես մասնակցել եմ կառավարությունում։ Սպանդանոցների թեման։ Այո, ասեցի սխալ է դա։ Իմիջիալից այս սխեմա, որ հիմա թույլատրվել է, այդ սխեմա ես դեռ այն ժամանակ եմ ասել, որ ես սա կաշխատի։ Ուրեմն այնտեղ որոշեցին 40 թե 80 սպանդանոցներ, բայց կարծես թե այդ բոլորի հետևը մեկը կանգնած էր։ Այսինքն ստեղծում էր կարծես թե համոզված չեմ, որովհետև պետք է ապացուցել, եթե ասում ես, բայց երևում էր ինչ որ պատվեր կար քննարկման բախտ։ Ինչևից է, այդպես էլ սխալ ընդունվեց այդ օրենքը, ֆինանսավորումը սխալ գնաց, որտեղ բարկային կոմպոնենտով գնաց, վերջում որ մենք հիմիկասանոդի անվտանգության պետի հետ քննարկեցինք, որոշեցինք սենց, որ ամեն գյուղում կարող է մի փոքր սպանդանոց լինի։ Եվ հարցը լուծվում է։ Որովհետև գյուղացին պետք չի 30-40 կիլոմետր, ուրեմն այդ խոշոր գեժերանասումը տեղափոխվի, դա ստրես տարասատկի։ Իրենք իրենց գյուղում գյուղապետի ղեկավարությամբ կամ 2-3 գյուղ կարող է միանալ, իհարկե սպանդանոցները պետք են։ Իսկ ով ասում մենք ցիվիլ որ, բայց իրենք իրենց դեռ գիտեք, այստեղ շատ ծիծաղալու բան է, ինչ գործ ունի Նիկոլ Փաշինյանի կառավարությունը սպանդանոցների հետ։ Դա բիզնես է։ Ընկեր փող վարչապետները ինչ է քտեր այդ խոթե բիզնեսի մեջ։ Գնացեք միջազգային հարցերով զբաղվեք։ Այսօր մենք խնդիր ունենք, ասեմ, ինչ շնորհիվ մեր որոշում է կայացվել, որ բակային մորթը արգելվում է։ Դրա շրջանակներում են անում։ Հա, բայց սպանդանոցների ինչ գոր։ Թող ուզում է թող կառուցի։ Եթե պահանջին համապատասխանում է, բոլոր գյուղերն էլ ունենան։ Եթե բակային մորթը արգելվում է, ինչ որ ձևով պետք է խնդրին լուծում տրվի։ Սպանդանոցը մեկ օրում չի կառուցվում։ Ուրեմն 3 գյուղապետի կանչեցիք Վարդենիսում, իրենք հաշվեցին, որ եթե մի հատ սպանդանոց կպած գյուղեր են իրար, Սոտկի տարածաշրջանում։ Հստակ ասեցի, մենք մի օր կաշխատի մեր համար բոլոր, 6 օրը չի աշխատելու։ Այսինքն այդ քանակը մորթի հոտի շարժը, հա ասեմ, ուրեմն ընդամենը մեկ օր էր պետք, որ սպանդանոց աշխատել։ Դուք ինչի եք ստիպում, որ ես ստիպված գնամ Պողոսի մոտ, որ այդ Պողոսի հետևն մարդ կա կանգնած։ Այսինքն այդ ազատ շուկայի հարաբերությունները լուծենք, որ մարդ ազատ լինի։ Չէ, ուրեմն պետք է լինեն խոշոր սպանդանոցներ, մարզպետարաններ, ուրեմն նախագծեր են ներկայացնում, հետո գնացեք այս ֆիրմայից ստացեք այդ ուրեմն դետալները, ով ներկրող է, հերթով ասեմ, ով է հետևները կանգնած։ Հա, ասեք։ Միացյալների կազմակերպություն, որը ներկրող է։ Որ կազմակերպությունն է։ Անունը մոռացել եմ։ Ծիծաղալի է, չէ, լոտո է քաղում։ Ամեն ինչ արվում է գյուղացուն թալանելու համար։ Գյուղացու անվանտակ գումարներ է դուրս գրվում։ Գյուղատնտեսությունը մատերի արանքով է նայում։ Հնայի 45% ապահովում բնակավարը, որ այսը 20% ապահովում, հա։ Նա հարություն չունի։ Բայց եթե մի հատ թուրքա գլուխ ասեց, դեմ կլներ կարող է վերին նախարար դնեին։ Գլխից կախված է, էլի, գլխի ձևից։ Հիշում եք ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը փորձում էր իր հայրենացի ֆաշիստական Գերմանիայում Կարգինով գլուխները չափում էին։ Ասում вот правильный череп, а вот неправильный череп։ Հիմա որն է правильный череп։ Դե մեր գլուխը չի բռնում այդ գլուխների հետ։
հատուկ սպეციფიկ գլուխներ են պետք։ Չափեր կան, հա։ Հա, նորմատիվներ կան։ Բայց Նիկոլ Փաշինյանը փորձում էր իր համերկրացուն, հա, վերել, հիշում եք, նշանակել։ Հա, հետո նա բարես բարբեր Ռուսաստանի քաղաքացի է, գիտեմ։ Դրա համար հետո լուծարեցին նախարարությունը վարչություն, այնտեղ փոխնախարար էր։ $8000 հիմա աշխատավարձ է ստանում, ավելի լավ տեղ է ուղարկել, ինչ է։ ԵԱՏՄ-ում Հա, ներկայացիչ։ գիտեմ, $8000 աշխատավարձ է ստանում, եթե ոչ ավել։ Ըստ կարծիքների նրա համար լուծարվեց նախարարությունը, որովհետև չէր կարող նախարար նշանակվել։ Չէ, չեմ կարծում հստակ դրված էր գյուղնախապակենը։ Այնպես որ դրա համար նրան տեղավորեցին այնտեղ։ Լավ, պարոն Բերբերյան, հունիսի 1-ից տնավարությունը կադրեին։ Ժողովուրդը կուր չի տեսնում, չէ՞։ Լավ, սա իջևանցի, նա իջևանցի։ Հետո ես գիտեք Ռայանում աշխատել եմ 10 քանի տարի Իջևանցի տարածաշրջանում։ Այդ տեղանության վիճակը գիտեմ։ Ասում եմ թողեր գեղեցլի էշելալի ոչինչ։ այդ սկզբունքով այն Հա։ Այդ ձևի շրջանները, որոնք որ ասենք թե գիտելիքների պակասությունն է, տնավարությունն է գործում էլի։ Օրինակ ես ուրիշ ձև եմ ամբողջ կյանքս մտածել։ Թող ինձ համար լավ աշխատի, ոչինչ, թող մի քիչ ծանր բարդ լինի բնավորությամբ։ Յոլա կտանեմ։ Բայց ինձ համար է աշխատում։ Այսինքն արդյունքում գործի համար է աշխատում։ Անձնական գործի մեջ անձնական որևէ բան չպետք է։ Եթե անձնականով գնացիր վաղ թե ուշ ուրեմն այդ Հուլիոս Կեսարի օրը կընկնես էլի։ Պարոն Բերբերյան, լավ, հուլիսի 1-ից Եդու բրուտոս։ Այդ բրուտոսը ծնվել է արդեն, ուղղակի տեղյակ չէ։ Պարոն Բերբերյան, հուլիսի 1-ից Պանդանոցային մորթը փաստորեն պարտադիր է, ինչպես նշեցինք։ Մի ամիս է անցել։ Կան արված աշխատանքներ, արվում են աշխատանքներ, որովհետև Նիկոլ Փաշինյանն ասեց այլևս չպետք է լինի բակային մոտ։ Փողոցային մոտ ասեմ, որոշ տեղեր արվում են։ Որտեղ կա, ինչ որտեղ է։ Հա, իհարկե։ Եվ Գեղարքոնիկը, եւ Կոտայքը 4-5 հատ Կոտայքում կա, 2 հատ Գեղարքոնիկում կա, բայց իհարկե դրանք այդ խոշոր սպանդանոցները եւ բնակավայրերից հեռու են, ասում ես իմ կենթանի խոշոր երջայրավոր անասունի չեմ բերի 30-40 կիլոմետր։ Եվ քաշի կորուստա եւ նրանց Հիմա եթե մարդիկ բակային մոտ կազմակերպեն, տուժտուգանք է հասնում, հա, ինչ է լինելու։ Օրենքով այո։ Որքան է կա։ Հա, բայց շատ կներեք, եթե ես իմ տան գողում իմ անասունը մորթել եմ, հետո ա տեսնելու։ Ասել գիտեք ինչ է ծիծաղալին։ Այդ անասնաբուժը գյուղում էլ կա, կարաստոկի առողջա թե չէ այդպիսը։ Այդ միկրոսկոպ այդ անասնաբուժն ունի։ Արհեստական ուղղակի ստե ցիվիլ մորթի մասին է խոսքը, այս վերջերս ով էր ասել էր մեր կաթից հոտ է գալի։ Ինչ չինովնիկներից մեկն էր։ Թող գնամ իր վրա հոտը կաթի հետ չխառնի, էլի։ Իր վրայից հոտ գալի, ասում է կաթից հոտ է գալի։ Մի քանի տարի առաջ էր մի հատ կին կար, անունը չեմ տա, անհարմար է, ընդհանրապես դեմ է որ կնոջը պիտակ են կպցնում, միայն տականքը կարա կնոջը պիտակ կպցնի կամ հայոյի։ Տղամարդ յանք չունի, այն էր գործիչ կնոջը պիտակ կպցնի։ Շատ թույլ տղամարդ լինի, տական։ Ինչ հիշեցիք, ինչ դեպք եք հիշել։ Ընդհանրապես կանանց մասին եմ խոսում, որ կանանց չի կարելի վիրավորել։ Բայց ինչ կապ ունի կինը կաթի մասին էր այդ մարդը, ասեցիք չինովնիկը ասել։ Հա։ Գիտեք ինչ կա դասիրակության է, ես դանի նկատ ունեի, որ մարդ պետք է դասիրակված լինի։ Կրթությունն է։ Դե հիմա հոտ առել մարդը։ Դե հա որ ոյես կամրից տիպած այդ կնոջներ տիպի վիտակ կպցնել էլի։ Չեմ հասկանում ինչի մասին եք ասում։ Եզոպոզը, որ խաղի պատմությունը գիտեք։ Դունչը։ Հա, որ չի հասնում խաղի։ Չգիտեմ ինչն եք ասում, բայց լավ։ Բայց դասովները կհասկանան։ Իրանց վրան կվերցնեն, ասեն։ Օրինակ ես չեմ հասկանում այդ ֆակա, ֆեյքա։ Ես չի արանը չեմ հիշում, շատ ներողություն։ Ֆեյքա։ Հա, կներեք։ Հա, այն բառը ասել։ Հա։ Չէ, ես մենակ հայերեն գիտեմ, ուրիշ լեզու չեմ անում։ Հա։ Հա։ Ուրեմն անգած սրա վրա են Ճիշտ եք ասում, բայց ոչ։ Հա, սրա վրա են գրում դրա, այդ տղա ջան գնա բոլորդ վրա գրի,
հորդ վրա գրի, եթե քիրեր շատ է սիրում։ Հա, բայց կազմակերպում են Երկու իշխանությունները սարդում, բայց հետո չես մտածում, որ մի օր ցուցակը բացելու են քեզ գտել։ Տանը Ղարաբաղի ֆրոնտի դեմը կանգնեցնեն, ասեն դե գնա Թուրքիի հետ կռվի։ Դե չեն մտածում վաղվարու մասին լավ։ Բայց դա գործիք է, որ իշխանությունները գործի են Հա, բայց դնում, մարդկանց սուտ, վախացնում են, դրա համար շատերը են կրոն- վախենում են, կարծիք չեն Դրա համար արտահայտում։ են կրոնի հետևից ընկել, որ ասում է еще есть суд, да? Վերևում էլի, որ կդատվեք։ Մի անպատվի, որ չանպատվես, մի հայի, որ քեզ էլ չհայեն։ Դե գործիքը այդ գործիքը աշխատում է։ Գիտեք ինչ կա վաղ թե ուշ սրա վերջը կլինի։ Շատերի վրա ազդում է պարոն Բերբերյան։ Օրինակ, Շատերը վախենում են, խուսափում են կարծիք արտահայտել։ Առեսված, որը ցուկերմաններ են, ինչ են սուպերմարկետներ, հա, որոնց հետևն էլ հատուկ կազմակերպություն է կանգնած, որտեղ բանով փորձեցին, ասա, իսկապես աննակլաստիկով փորձեցին հաջողվեց, հետո Facebook-ը ստեղծեցին։ Տարբեր ծառայություններ են Կարճ չունի, տարբեր հետո երկրների։ մի կազմակերպություն է կանգնած։ Ինֆորմացիա են հավաքում էլի։ Վաղ թե ինչ դրա վերջն է գալու։ Մարդիկ հասկանալի են, որ դա ստեղծել են իրենց գլուխները հարթուկելու համար։ Պարոն Բերբերյան, աշնանը ինչ է սպասվում։ Փաստորեն կարտոֆիլի Լավ լավ կունենանք, այսօր խթան։ Բանջարեղենի գները, Կաղամի մսերի հետ խնդիր չենք ունենա։ Բանջարեղենը նույնն է մնացել, անցել տարվա մակարդակն է, ոնց որ ասել եմ։ Պտուղը տեսակ հայկական Հայաստանից Իրանի գները Մոսկվայի գներին էին հավասարվել։ Իդե Պավիյանը ներկայացնելով ծիրանի հետ կապված կառավարության նիստում ինչու ասեց ավանդական ծիրան եւ ոչ թե հայկական ծիրան։ Բան է փոխվել։ Թե հիմա հայկական բառից, այսպես նաեւ գյուղատնտեսական ոլորտում ենք խուսափում հայ հայկական։ Դա պետք է իրան սովորացնենք, որ ծիրանը լատինական անունն է Արմենիկոս է, էլի։ Այսինքն Հայաստանն է հայրենիքը, ոնց որ կարտոֆիլի հայրենիքը Պերուն է, լոլիկի հայրենիքը Պերուն է, այս վերջերս ասեցին ձմերուկի հայրենիքն Աֆրիկան է։ Դա ինչևից է, համենայնպես առածքի ծիրանը հայտաբերվել է Հայաստանում, որպես Լավ, ծիրանի պտուղի բերքը նվազել է։ ասեմ, եթե բուժումները լավ անենք, կազմակերպենք, մի 30% ավելի բերք կունենենք։ Այսօր խոսում են 15000 տոննա արտահանման մասին, ընդամենը անցյալ տարի էր վատ տարի։ Անցյալ տարվա 28000-ի փոխարեն, իսկ նախանցյալ տարվա 45000-ի փոխարեն։ Այսինքն 3 անգամ 2 տարում արտահանումները պակասել են։ Եվ այդ Մոսկվայի մեջ 4 մեքենավոր ցույց էին տալիս, հա։ Ես շատ շնորհակալ եմ Սամվել Կարապետյանին, որ այդտեղը հատկացրել է։ Վաղուց մեր ես կողմ եմ ընդհանրապես մենք հայկական շուկա ունենանք եւ Վրաստանում, Թիֆլիսում։ Այդ առաջարկը անընդհատ արել եմ, որտեղ շատ ֆերմերներ մենք տեսականիով Վրաստանի ֆերմերներին գերազանցում ենք։ Այսինքն շատ արտադրանք կարող ենք մոտիկա 300 կիլոմետր այդ արտադրանքը կարող ենք անել եւ իրոք լավ շուկա ունենալ։ Ցավոք սրտի դիմել եմ եւ Տիգրան Սարգսյանին եւ Կարեն Ղարաբաշվիլին ոչինչ չեն արել։ Նույնը Մոսկվայում։ Այդ տարածքը մեզ վաղուց պետք էր։ Այդ Դիմիտրևսկի շոսեի վրա էլի։ Մեզ վաղուց էր պետք։ Այդ տարածքը շատ լավ գիտեմ, որտեղ դա Դիմիտրևսկի Մսի ռայոնն է։ շուկայում ինչպես է մսի։ Գիտեք, իհարկե պիտի խստացնենք վերահսկողությունը, այստեղ սննդի անվտանգությունը մեծ աշխատանք ունի անելու, բայց չեն անում իրանք, ասեմ, այս 2 տարի որևէ հիվանդություն չեն կայտաբերել շուկաներում, հա։ Մարդիկ հատկապես անաստապահական այդ անաստաբուժական կառույցները ված չեն աշխատում, որտեղ եթե մի քանի տարի առաջ մենք համաճարակներ ունեինք, հա, հատկապես Գեղարքունիցկի տարածաշրջանում 2 անգամ բռնակում եղավ 5 տարի առաջ, այսօր այդ վիճակը կայուն է։ Բայց եւ չմոռանանք, որ անաստագլխականակը վերջի 3 տարում 160,000-ով պակասել է խոշորի։ Այնպես որ ամիսներ առաջ դուք ահազանգում էիք պարենային անվտանգության խնդիրների մասին, ունենք դեռ նման խնդիր։ Պարենային անվտանգություն, թակարը ես միշտ ասել եմ, որ պատշաճ աշխատում են։ Ձեր հարցազրույցներից մեկում տեսա, որ բան ասել եք։ Համենայն դեպս ես գտնում եմ, որ սննդի անվտանգությունը բարեն չի սննդը։
Սննդի անվտանգությունը ված չի աշխատում։ Բավարար են պաշարները։ Սննդի պաշարները, դուք այդ անվտանգությունը նկատի ունեք։ Կարտոֆիլով ապահովված կլինենք, կաղամբով ապահովված կլինենք, սոխով ապահովված կլինենք, որտեղ սոխի արտադրություններ ենք, մենք 3 տարի խթանում ենք, Նիդերլանդերից մեր ֆերմերը ստանում են բարձր որակի սեր, մեր 100 տոննա բերք են ապահովում։ Մի շաբաթից հետո բարձրանանք Վարդենիսի տարածաշրջան, այսօր հողատերը ֆերմերը ասեց 70 տոննա 1 հեկտար Հոլանդիայի մետքա բերք չի ստանում։ 1 հեկտարից 70 տոննա կարտոֆիլ ունի մարդը։ Դե գնացեք աշխատեք, ընկեր չիրոնդիկներ, մենք ենք լավ աշխատում, թե դուք։ Բավի բանով էլ դուք օգնեք այդ գյուղացուն։ Հիմա շուկայի խնդիր կունենանք արտահանման։ Իրացման, արտահանման խնդիր ունենք։ Ինչպես լուծել խնդիրը, սպայկանել, տեսեք, խնդիրներ ու չէ, այստեղ կարտոֆիլի ուրիշ է, տեսեք Ռուսաստանի Դաշնությունում շատ վատ ավիճակը կարտոֆիլի էս տարի։ երաշտ։ Եվ երաշտը եւ ցանկատարությունները պակասել են։ Եվ նա։ Իրանում երաշտ, Ադրբեջանում երաշտ, ինչի կասենք հիմա Ադրբեջանը որտեղ գիտես։ Վրացիները մեզ մոտից առան, տոնեմ Մերսի այդ թանկագին հարևանին կարտոֆիլ են վաճառում։ Ես էլ ասում եմ թողուտեն կռիվ չանեն։ Խելոք բան է, էլի, որ պարեն ուտում են կուշտներ անում, կռիվ չեն անում։ Նույնը Ծիրանն է, դուրս է գալիս Վրաստան, մի քանի տարի առաջ ուրեմն մեր Ծիրանը հայկական թերթերով փաթաթած Բաքվում վաճառում էին։ Հետո գլխի են եկել, որ հայկական թերթեր են։ Մոլան կոչով դիմեց հանկարծ այդ Ծիրանը չուտեք։ Դե առևտրը գիտեք, սահման չունի։ Մարքսի կապիտալը լավ է կարդացել, շահույթ, գերշահույթ եւ այլն։ Ասում վերջում կատաղում է, չէ՞, բիզնեսը։ Վերջում կապիտալը, որ արդեն 100% ասում է, կատաղում է։ Ինչևից է, համենայն դեպս։ Այսինքն պաշարների առումով նորմալ է։ Չէ, ասեմ ձեզ, պտուղը թանկ կլինի, ձմռանը, պտուղը թանկ կլինի, միսը հիմա մի քիչ բարոտից իջացնեն, արդեն սարերից որ իջացրեցին, մի փոքր կեժանանա, հետո նոր տարում կթանկանա, գարունը անաստակերից կախված շատ վատ կուտակումներ եղել։ Անաստակերը կպակասի, գլխականակի անկում կետա, կմորթեն անասունները։ Այսինքն այստեղ էլ պետությունը լուր, որտեղ եւ կատամը դերն է պակաս, դրա համար կաթը թանկանում է, որտեղ կաթ չկա։ Դավություններ կա ոչխարաբուծությունը, որը կարելի է ստրատեգիական սարքել եւ շուկա ունենք։ Համեն դեպս կարտոֆիլի խնդիր չենք ունենա։ Գյուղացին ունի նաև իրացման խնդիր։ Հիմա չեն կարողանում նույն ծավալներով տեղափոխել Ռուսաստան, Վրաստան սահմանները փակեն։ Ինչպես պետք է լուծի խնդիրը պետությունը։ Խոստանում ենք, որ կարտոֆիլի գինը 150-ից 200 դրամով չի անցնի։ Դա երկրորդ հասնա կարտոֆիլը։ Դե հիմա քիչ հաց կուտեն, շատ կարտոֆիլ կուտեն, ինչ է եղել։ Միայն հացը չեմ ասում, ես ասում եմ, որ մարդիկ իրացման խնդիր ունեն, սահմանները փակեն, ինչ պետք է անի պետությունը։ Լավ, ասեմ ձեզ, հիմա բանակցում ենք։ Ջերմոցային տնտեսությունները, բանջարեղենի։ Ժամանակի չի ուզում ասել, բայց որ հարցը տալիս եք։ Հենց հիմա Մոսկվայի սուպերմարկետների ցանցի հետ բանակցում ենք, որ ամեն ամիս 1000 տոննա արտանենք։ Կարտոֆիլի մասին եք ասում։ Պարոն Բերբերյան, աշխարհը կարտոֆիլի շուրջ չի պտտվում, ուրիշ բանջարեղեններ կա, ուրիշ գյուղատնտեսական ապրանքներ կան։ Չէ, դա սխալ եք մտածում։ Մերը բիզնես է, գյուղատնտեսությունն է բիզնես։ Չեմ ասում բիզնես չի, ես հիմա նույն օրինակ սպայկան տարբեր գյուղատնտեսական ապրանքներ են նաև արտահանում, ճանապարհները բաց էին, աշխատում էին մարդիկ։ Հիմա Վրաստանը սահմանին աշխատանքներ է անելու փակվելու է, ինչպես է խնդիրը լուծվելու։ Բաց կլինի, մի անհանգստացեք։ Ինչը բաց կլինի։ Սահմանները բաց կլինի, մենք էլ կարտանենք։ Այսպես երկար չի քաշի կբացվի էլի։ Նորից եմ հիշացնում, Վրաստանը ասել է, որ գիտեմ, հիմա էլ է փակ։ Պետք է վերանորոգման աշխատանքների պատճառներով ճանապարհները փակվելու են։ Հայաստանի արչև դեռ թռիչքները փակ են, հա։ Նո կարծես այսօր 4 ինքնաթիռ, հա, մեկը Մոսկվա, մեկը Ռոստով, 4 ինքնաթիռ սկսեցին աշխատել 4 ուղղություններով։ Օֆիցիալ առավոտյան հայտարարեցին։ Լավ, Ռուսաստանը մենք ավիացիա այդպեսին չունենք, էլի։
Դեռևս մարտին ահազանգել էիք Ախուրյանի տարածաշրջանում հայտարարակ վիճակի մասին, Արփի լճի, այո, որը գրեթե դատարկ է եւ նշել էիք, որ արհեստական իրավիճակ են ստեղծել, որ Արփի լիճը դատարկվի, փականները բացել են վերանորոգման համար, հետո փակել։ Դիմում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի նա պատասխանատվության կանչի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարին, հարցնի, թե ոնց է պատահում, որ Արփի լիճն այսօրվա վիճակում 8 միլիոն խորանարդ մետր ջուր ունի 100 միլիոն խորանարդի փոխարեն եւ նշել էիք, որ Արփի լճի ջրի կեսը այսպես թե այնպես տվել են թուրքերին։ Ինչ է սա նշանակում եւ արդյոք ձեր կոչին հետևեցին, ինչ որ քայլեր ձեռնարկվեցին։ Հետևեցին։ Ինչ արվեց։ Պատժվեց արդեն 6-րդ ջրային կոմիտեի պետը։ 2 տարում 6 ջրային կոմիտեի պետ ենք փոխել։ Մեկը մեկից տգետ։ Եվ խնդիրը լուծվել է հիմա։ Չէ, ջրամբարի դարպասները փակեցին առանց վերանորոգելու։ Ջուրը լցվեց, բայց արդեն այն քանակությունը չեղավ, մոտ 50 միլիոն լցվեց կեսը։ Ընդ Կարդուտի ջրամբարը կար կողքը, այդպես այս տարի անձրևները բավականին են, դրա համար ռոռոկվա խնդիր չունենք։ Երաս չեղավ այս տարի։ Տեսեք, Այսինքն խնդիրը չի լուծվել։ Եթե պետք էր կարի, ուրեմն այս դարպասների կողքերը հնամաշին պետք է մի հատ ուրեմն բետոնով փակվեր։ Դրա համար դարպասները բացել էին։ Ջուրը որ ներսից գնա, որ դա վերը, բայց երբ էին արել, հունվար փետրվարին, որ ջրամբարը արդեն լիքը պետք աներ։ Դա պետք անեին նոյեմբերին, եւ որ ռոռոկվան սեզոնը բրծել էր։ Դիտման բեն անում, բա ինչ են անում։ Դուք չեք զարմանում, ուրեմն ասֆալտի փոսերը փորում են, դրանք փոս փորողներն են։ Հետո գրում են գալիս են բաները, ասֆալտ անողները 2 ամիս հետո։ Ու ինչքան մեքենա է դա կոտրվում։ Կարծում եմ, որ ինչ որ մի բան, ինչ որ ոնց է Սարյանի մոտ, ինչ որ մի բան, ինչ որ միտեղ այնպես չէ։ Լավ, գյուղացին ինչու հիմնականում չի բարձրաձայնում իր խնդիրների մասին, ինչու է լուր, նրանով, որ հավաքներն արգելվում են, բողոքի ակցիաները դիմակներ չեն կարելի կրել, հա, դրանով է պայմանավորված, թե սպասումներ դեռ ունեն։ Չեմ կարող ասել։ Դրա պատասխանը չունեմ։ Այսինքն համակերպվել է այս իրավիճակի հետ, Իհարկե ոչ։ Ախր չեն հասկանում, որ ջինը շշից դուրս է եկել։ Եվ նա երբեք այդ շիշը չի մտնի։ Ոնց կոպիտ ասա, նոր պասեն, որ հասկանան։ Ջինը այսպես պտտում է։ Թող հիշեն, որ գյուղացին ունի գյուղ գործիքներ, որը կարող նպատակին օգտագործի եւ կարող է աննպատակ էլ օգտագործի։ Այ երբ որ սկսեց աննպատակ օգտագործել, հետո գյուղացու կհարգեն։ Հիմա մտածում ասում դու ոչ հողը վարել ես, ոչ ցանել ես, բայց խաղ սիրում ես։ Զինվորի հայրի մեջ, հա։ Նրանք խաղ շատ են սիրում ուտել։ Բայց հողի քրտինքը չեն իմանում։ Այդ աշխատանքը չգիտեն։ Հարկավոր է բացատրել, թե դա ինչ աշխատանք է։ Բայց դաժան ձևի բաց։ Դժգոհ են գյուղացիները նոր իշխանություններից, հեղափոխությունից։ Ազնիվ ասեմ, շատ լավ ընդունեցին։ Գիտեք, գյուղացին ինքը պարզ մարդ է, էմոցիոնալ մարդ է, իր հոգեբանությամբ բարիք ստեղծող մարդ է գյուղացին։ Ինչքան էլ ջղային լինի, խիստ գյուղացի, բայց հոգու խորքում ազնիվ մարդիկ են հիմնականում։ Ազնվագույն պարզ հայ են, իսկական հայ են։ Ասենք թե շատ ժամանակ իմ խորհրդի անդամների հետ, իմ խոշոր ֆերմերների հետ քննարկում էինք, կարծիքները տարբեր էր լինում, բայց հիմա լրիվ հիասթափություն, հա, մասսայական հիասթափությունը, շատ պրիմիտիվ բաներ են ասում, որ այդ կարմիր գծերը չփակեց, խափեցվեց, այդ կամերաները չվերացրեց, պրիմից, բայց արդեն… Բայց խոստացել էին, հիմա գյուղացին… Իհարկե, բայց սկոչով հագում էր, չէ, սկոչով հաթաթում էր, վասակ գյուղացին տեսավ, չէ, ասես, վայ, մենք մեր
Մեր նկարներն հեսա հեչ կլեն, հետո տուանքներ եկան։ Պրիմիտիվ բան չեմ ասում, այ ասում էր հեսա գյուղը կբարձրանա, գյուղացի սպասում էր, որ Նիկոլը նեցու կլնի գյուղացուն։ Տեսավ հակառակ պրոցեսը։ Ես միգուցե եւ Ավիգյանի որպես երիտասարդ կադր կարող եմ միգուցե համակրանք ունեմ, հա, իր նկատմամբ։ Բայց որ գիտելիք չունես գյուղատնտեսության։ Ինչ ես խարդում այդ Ինչի հայրը զբաղվում է գյուղատնտեսական գործունեությամբ։ Այդ գրանտերի պատմությունը լավ գիտենք ասում։ Ընդհանրապես այդ գրանտակիրների հետ հարկավոր ցուցակը տպել Հայաստանում ով ինչքան գրանտ է ստացել։ Աղա ձեզ չեն տվել գրանտ նեղացել եք, նեղված եք։ Չէ, մեր ֆերմերները բոլորն բրես խնդիր չունենան։ Այն գործողում էլ գնում եմ, հավաքում են օգնությունը դնում են, Արամ Վերբերյանը ուղարկենք Հոլանդիա նոր սորտեր։ Հիմա 12 նոր սորտ են փորձարկել, թող մեկ անի, էլի։ Մի հատ գիտական ցույց տվեք, որ 38 սորտ է Հայաստանում սորտա փորձարկում արել գրանցել։ Այդ մենակ կարտոֆիլը։ Բայց ինչքան սող, բանջարեղեն, 120 սորտի Հայաստանում փորձարկման հեղինակ։ Ավինյանի հոր գործունեության մասին, որ անդրադարձանք, շրերի պատմությունը նկատի ունեք, հա, որ Գեգամ Գևորգյանի Դրա մասին մամուլը գրեց, հետո Նիկոլ Փաշինյանը ասեց, ես հետաքննություն կնշանակեմ, հələ սպասում ենք այդ հետաքննության արդյունքներին։ Չասեմ։ Եվ վերջին հարցը պարոն Վերբերյան, հիշում եք, տարիներով է հետաքննում։ Պարոն Վերբերյան, հիշում եք, Նիկոլ Փաշինյանը անցյալ տարի խոստացել էր, որ նախագիծ է իրականացնում մեկնարկելու 10 միլիոն ծառ տնկելու։ Մասնագետները, փորձագետները ասեցին դա աբսուրդ է, դա հնարավոր չի պարզապես։ Հիմա քանի որ չի լինում այդ ծրագիրը, Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ օրերս հայտարարել է, որ այդ գոնե հաջորդ տարի կանենք այդ ծրագիրը 10 միլիոն ծառ կտնկենք, շրջակա միջավայրի նոր նախարարի նշանակման առիթով իր ելույթում էր ասել էր, որ ափսոսում եմ, ցավում եմ, որ կորոնավիրուսի պատճառով չկարողացանք իրականացնել այդ նախագիծը, հույս ունենք մյուս տարի կիրականացնեն։ Մյուս տարի կարողանան։ Որ նշանակել է, ափսոսում եմ, ցավում եմ, իր բառերն ասեմ, որում է նշանակել, որտեղ այդ կադրերի մյուս տարի չի անի։ Բայց ընդհանրապես Հայաստան հնարավոր է 10 միլիոն ծառ տնկել։ Իհարկե ոչ։ Հնարավոր է, իհարկե 10 տարի։ Ամեն տարի 1 միլիոն տնկի։ Բայց դրա տնկի պետք է, դրա բազան պետք է ստեղծես։ Ռոռոկումը պետք է անես եւ այլն։ Չթողեցիք ասեմ։ Մեր հերոստատեսության բլուրը ծառ չկա։ Անունն էլ ասեմ, Վլադիմիր Միրյանը օրմացի կա, հա։ Ուրեմն անընդհատ դե ծրագիր էր անում, որտեղ հիմնադրամի տնօրեններ անընդհատ ամեն տարի տգում էին, ամեն տարի չորանում էր, որտեղ ռոռոկում չկար, լավ ասեցիք։ Այսինքն հիմա օրինակ ինձ մոտ վերել են ուրեմն նոր տնկիներ, հա, իմիջալոց Իմիրյանսկի ակադեմիան, հա, փորձարկել, որոնք որ 3-4 տարի աշխատելուց հետո, այսինքն կաթիլայի ռոռոկում ապավելից հետո, ուրեմն իր արմատային ճարտարապետական տեսկանեցը ծիրանի նման է, ծիրանն էլ մինչև 15-18 մետր իջնում է արմատը, այսինքն երբ որ ծիրանը սկսեց աշխատել, չի չորանա, հաստում այն գրունտի, որտեղ որ սնուցում է ջրով եւ խնդիր չունի։ Ուրեմն նույնն է տնկիներն են։ Այսինքն պետք է հասկանաս ինչ տնկի ես բերում։ Այդ տեղանքում դա կլինի թե չէ, շատ կներեք, ուրեմն երբ էլ քաղաքապետարան տոնացարներ բերեց տնկեց փողոցների, հիշում եք, բոլորը չորացան։ Այսպեսի փոքր տոնացարների, որտեղ մեր կլիմայի համար սորտափորձարկված չէր։ Մեր կլիմա Պարսկաստանից բերի դրել էին։ Լավ, հիմա ինչ է կրկնում նույն բանը, եթե այդքան կարծիքներ հնչեցին, որ դա մեկ տարում հնարավոր չէ նման նախագիծ իրականացնել։ Ինչի՞ դրա համար տնկարան պետք է ունենաս պատրաստես։ Դու չես գնալու ամեն անգամ դրսից առնես բերես։ Հա, բայց լավ, քաղաքի բնակիչը չի հասկանում շատ բաներ։ Գյուղացին հո հասկանում է, որ դա ռեալ չէ։ Մարդը այդ ոլորտում աշխատող մարդ հասկանում է, չի ամեն համայնքին նույնիսկ, ամեն համայնքին, որ 2-3 հազար տնկի տան գյուղերում,
ասենք թե դաշտապաշտպան շերտերը տնկեն, որը կտրված են այսօր։ Չէ՞ որ այդ ծառերի տնկերը շատ կարևոր են գյուղատնտեսաբար։ Քամիներից դաշտը պաշտպանում են։ Առաջ հիշում եք փողոցներով գյուղեր գնալուց երկու կողմից ծառեր էին։ Դրանք կոչվում են դաշտապաշտպան շերտեր։ Այսօր չկան դրանք։ Լավ, եթե դա եթե խթանենք, ուրեմն այգիները որտեղ որ նոսրացածա վերականգնենք, 1 միլիոն չեն կարա, չեն հասցնի տարեկան։ 10 միլիոն։ 10 միլիոն։ Չէ, դա աբսուրդ է։ Լավ, Ինքը մեղավոր չի, շատ կներեք ասեմ, իր խորհրդականներն են մեղավոր։ իր խորհրդականներին դուք եք նշանակել, թե Չի ես։ տանեմ։ Դե բա ինչի ենք Ամեն մեկը ընտրում է իրեն հարմար։ Դե նման Ուրեմն է։ Կարեն Կարապետյանը որ հայտարարեց իմիջիալոց այդ հակակարգտային է որ բերեին հրթիռայինը։ Շատ լավ բաներ մտածել, Կարենն էլ համոզվեց, որ այս սարքերը չեն աշխատում։ Չի աշխատում այս Դե սարքերը։ գործարանը Հիմա մեկնարկեց։ գիտես որ կրակել են այդ սարքերը կարդոտում։ Շիրակում կրակել են, ոչ մի օգուտ չի տվել։ Օրերս մեր տեղական Երկու օր արտադրության առաջ, տեղական արտադրության սարքերով Չէ Շիրակը որ 2 օր առաջ կարկտարվում էր, այդ ուրեմն բուտանային սարքերը, որտեղ չպտիներ ացիտել են։ Մենք առաջի 30 հատ ացիտել են վերեցինք Արգենտինայից։ Ինչևից է, սարքը տևից փչացրել էին, հիմա դա որտեղ բուտանը 4 կիլոմետր է բարձրանում, 8 կիլոմետր դի բարձրանում, ացիտելինը բարձրանում էր։ Այդ սարքը երբեք չի աշխատելու։ Միջև ման է գալի ով է հեղինակը փախած է, չկա։ Ով է կառավարությանը համոզել որ բուտանային դրան։ Հանցագործ է այդ մարդը, փախել է։ լավ արտադրություն սկսվեց, չէ՞ Վանաձորում։ Եկել է սխալ արտադրություն, այդ սարքը ոչ միտեղ չի փորձարկվել։ Հա, ցանցերն եք ասում։ Ցանցերն եմ ասում։ Հա, իհարկե լուրջ բան է։ Որը հիմա խնդիրներ ունի կառավարության հետ Բայց ցանցային համակարգը դա 100%-անի էֆեկտիվություն ունի, հակակարգտային լուրջ պաշտպանիչ միջոց է, 100% էֆեկտիվություն ունի։ Եթե հրթիռային համակարգ ունի 70% էֆեկտիվություն, ավիացիոն համակարգ ունի 85%-ի էֆեկտիվություն, ցանցայինը 100% էֆեկտիվություն ունի։ Այսինքն ոչ մի կարկոտ չի մնացի բերքին։ Եվ այնտեղ ավելի կարևոր բան կա, որ 2-3 աշճաներ ցրտահորությունից է պաշտպանում։ Շնորհակալ եմ պարոն Բերբերյան, հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, իմ հյուրն էր Ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանը։ Կհանդիպենք։ Բարի գիշեր։